Ce? Anacardie de azo de spa, barul Lucas Rosenkranz, meg, Yeritasar Dutyan, yev Hay Azgi Anunits, yekel enk Hayastanum Shvetsariayi despanatan imats, vorpesi zes dimenk hordor khnchankov. Inchpes teghiak ek, Shvetsariayum 300-its avel aderbejdzhanakan sokar Նաֆտային և գազային ընկերություններ կան, որոնք ուղիղ ծառայում են Ադրբեջանի ռազմական բյուջեին։ Մենք երիտասարդության անունից ցանկանում ենք դիմել և խնդրել ձեզ, որպես դաշնակից և բարեկամական երկիր, որպեսզի կասեցնեք այդ ֆինանսավորումը և կասեցնեք տերրորիստական Ադրբեջանի անուղղակի Շվեյցարիայի կողմից ֆինանսավորումը Արցախի և Հայաստանի Հանրապետության դեմ։ Ինչպես գիտեք, 2020 թվականի սեպտեմբերին և օրեր առաջ 2022 թվականի սեպտեմբերին այս ամսին Ադրբեջանի տերրորիստական ոտնձգություններից խախտվել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Արցախի 75%-ը օկուպացված է տերրորիստական Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը պետություն չէ, այլ մեծ տերրորիստական կազմակերպություն է, որը ֆինանսավորվում է և աջակցություն է ստանում Թուրքիայի կողմից։ Մենք նաև տեղյակ ենք, կարծում եմ դուք նույնպես, որ այս ժամերին Շվեյցարիայի դաշնային խորհրդարանում տեղի է ունենում նախագծի քննարկում, որտեղ Հայ ազգի Շվեյցարիայի պատգամավորը ներկայացնում է մի նախագիծ, որպեսի սոկար ընկերությունների գործունեությունը Շվեյցարիայում կասեցվի։ Ինչպես պատմությունն է ցույց տալիս, դուք նմանատիպ դեպք նորից ունեցել եք նաև 10 տարի առաջ, երբ կասեցրել եք Լիբիայի գազի և նավթի, գազային և նավթային կազմակերպությունների գործունեությունը Շվեյցարիայում, մեջ բերելով հենց համամարդկային և ժողովրդավարական արժեքները։ Մեր պահանջն է, մեր խնդրանքն է, որպեսի ժամ առաջ, օր առաջ կասեցնեք ահաբեկչական Ադրբեջանի կազմակերպությունների գործունեությունը Շվեյցարիայում, անուղղակի չֆինանսավորեք տերրորիստական կազմակերպությանը, չեմ էլ ուզում ասեմ պետությանը, առաջին քրիստոնյա ազգի, Հայ ազգի դեմ սանձազերծված պատերազմում, տարածքների օկուպացման գործում, այն ազգի դեմ ուղված տերրորիստական գործողությանը, որի հանդեպ իրագործած թուրքերի կողմից ցեղասպանությունը դուք առաջին երկրներից եք, որ ընդունել եք։ Մենք շնորհակալ կլինենք, որպեսզի դուք ուշադրություն դարձնեք հայ ժողովրդի, հայ ազգի, հայ երիտասարդների խնդրանքին և շատ արագ զբաղվեք այս հարցով։ Հիմա մենք կցանկանանք նամակ փոխանցել ձեզ մեր բոլորի, մեր ժողովրդի, մեր ազգի անունից և խնդրում ենք, որպեսի ուշադրություն դարձնեք և հետևողական լինեք, որպեսի մեր խնդրանքը դառնա իրականություն։ Շնորհակալ եմ։